ԱՄՆ-ի երկու նահանգներում Վերմոնտում եւ Մեյնում ընտրություններին մասնակցելու իրավունք ունեն նույնիսկ ազատազրկման մեջ գտնվող անձինք։ Այստեղ իր պատիժը կրող Դեն Քլոզը կարծում է, որ թմրանյութի անօրինական առևտրով զբաղվելու հանգամանքը իրեն եւ իր նմաններին չպիտի զրկի ընտրելու իրավունքից։ 2014 այլ նահանգներում պատիժը կրելուց եւ ազատ արձակվելուց հետո անմիջապես վերականգնվում է նախկին կալանավորների ընտրելու իրավունքը։ Սակայն մյուս նահանգներում պատկեր այլ է։ Օրինակ Ֆլորիդայում թմրանյութերի անօրինական առևտրի համար դատապարտված Իրայդա Գուանիպան ազատ արձակվելուց մի քանի տարի անց անգամ չի կարող մասնակցել ընտրություններին։ ԱՄՆ-ում ընտրելու իրավունքից նրա նման զրկված ևս 4,700,000 մարդ կա, և նա մեկն է այն 7 նախկին հանցագործներից, որոնք այսօր դատական գործեր են հարուցել ընդդեմ Ֆլորիդա նահանգի իրենց նկատմամբ կամայական գործընթացները դադարեցնելու պահանջով։ Այս գործով դատարանի որոշումը կարող է իր ազդեցությունը գործել Ֆլորիդայի 1.5 միլիոն ընտրողների ձայների վրա, որտեղ մեծամասնությունը պաշտպանում է արդեն ազատության մեջ գտնվող նախկին ազատազրկվածների ընտրելու իրավունքը վերականգնելու պահանջը։ Իսկ Քլոզը պատրաստվում է մասնակցել կոնգրեսի միջանկյալ ընտրություններին և կարծում է, որ իր ձայնը ևս կարող է ունենալ վճռական նշանակություն, իրավունք ու հնարավորություն, որի համար, ասում է նա, հարկավոր է պայքարել։ Adam Vanetsian, Amerikai Zain, Washington.